Փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Մեր Աստված արժանի է ամեն մեծարանքի, սիրելիս։ Մեր Աստված արժանի է ամեն ծապերի, ամեն գոհությանը։ Ողջ փառքը մենակ Իրանն է, գիտես։ Հալելույա։ Ու գիտես, երբ որ աղոթում եմ այստեղ բեմ բարձրանալուց առաջ, ասում եմ Տեր, այնքան լավ է, որ մենք ամեն մեկս քո ձեռների մեջ լինենք գործիք։ Հիմա դու կարաս քո համար ասես, որ ես Տիրոջ ձեռների մեջ գործիք եմ։ Ես Տիրոջ ձեռների մեջ գործիք եմ, բայց ծառայության վերջում մի հատ խոսք կա, որ կարդանք, կհիշես, թե Աստված քեզի ոնց է ճանաչում, որովհետև դու իր հզոր զորավորն ես, փառք Հիսուսին, որովհետև համ հզորը, համ զորացնողը մեր Տերն է, ամեն, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Կարաս կողքինիդ օրնես, մի հատ քաղցր խոսք ասես, ու նստես Տիրոջ քաղցր ներկայության մեջ, Տիրոջ զորավոր զավակ, փառք Հիսուսին, Տերը օրհնի ձեզ նաև համացանցով դիտողներ ջան, հալելույա։ Գիտես, չգիտեմ երբ կնայես այս քարոզը, բայց երբ որ նայես իմացի, որ Աստված քո մասին ու քո հետ գործ ունի, հալելույա, փառք Հիսուսին։ Տերը ձեզի շատ օրհնի փառաբանության թիմ ջան, այս հրաշալի փառաբանության ու երկրպագության համար։ Այնքան քաղցր է մեր Աստված, այնքան քաղցր է իր ներկայությունը։ Հալելույա։ Հալելույա, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Մի խոսք ունեմ այսօր քեզ ասելու։ Գիտես, չեմ երկարացնի, մի անգամից կասեմ, Աստված հետդ գործ ունի։ Աստված հետդ գործ ունի, կասես, հա Հովիվ ջան, իմ համար նորություն չէր։ Աստված, ավելին ասեմ, ամեն մեկիդ հետ գործ ունի, ամեն մեկիդ կյանքում գործ ունի, ամեն մեկիդ միջոցով գործ ունի անելու։ Ու եթե քեզ թվում է, թե ես եղել մեկն եմ, որ ես երևի դժվար, ես չեմ կարա, չգիտեմ, կարող իմ մոտ չի ստացվում, այ քուրս կարա, այ աղբերս կարա, կամ չգիտեմ, ես մեկը կարա, Պողոսը կարա, Պետրոսը կարա, բայց ես Վալոդս չեմ կարա։ Բայց գիտես, Աստվածաշունչը հստակ խոսում է այն մարդկանց մասին, ովքեր որ մտածում էին, որ իրանք չէին կարա։ Գիտես, այնքան հզոր Աստծո ներկայություն կա, սիրելիս, հենց հիմա այս վայրում, դրա համար ես կխնդրեմ, որ ամեն ինչ մի կողմ դնես, մոռանաս խնդիրներդ, մոռանաս իրավիճակներդ, չգիտեմ ինչ խնդիրներ, ինչ խնդիրների մեջով ես անցնում, այդ ամեն ինչը թողես ու լսես, թե Աստված քո հետ ինչ գործ ունի այսօր։ Ես ինքս եկել եմ, որտեվ Տերիցը վերցնելու բան ունեմ, այն ինչը որ ասում եմ, առաջին իմ համար եմ ասում։ Ես եկել եմ ուղիղ ետերով Տերիցը լսելու։ Հալելույա։ Մի մարդ կար Աստվածաշնչում, հստակ խոսում Աստվածաշունչ այդ մարդու մասին, ու մենք բոլորս իրան գիտենք, երբ որ մենք ասում ենք Մովսես, մենք միանգամից պատկերացնում ենք մի մարդու, ով որ հանեց հրեա ժողովրդին եգիպտացիների լծից։ Դենցա թե չէ, հենց անունը տալիս ենք Մովսես, մենք հիշում ենք այն ծովը, կարմիր ծովը, որ Աստված բացեց, Մովսեսը գավազանը դրեց ջրի մեջ ու Աստված բացեց, բայց այդ մարդը գիտես մինչև այդ ծառայության մեջ մտնելը, մինչև այդ կանչի մեջ մտնելը, ինքն էլ իմ ու քո նման մտածում էր, թե ինքը չի կարա։ Ուշադիր ես, ինքն էլ իմ ու քո նման մտածում էր, թե ինքը չի կարա։ Ուզում եմ քեզ մի բան ասեմ, որ դու ստեղ ես, ուրեմն կարաս։ Եթե դու այստեղ նստած ես, սիրելիս, ուրեմն կարաս։ Եթե դու մինչև հիմա կաս, ուրեմն կարաս։ Փառք Հիսուսին։ Եթե մինչև հիմա կաս, ուրեմն կարաս։ Գիտես խի եմ դենց ասում, որովհետև Մովսեսը պետքա չեղներ։ Որովհետև Մովսեսը պետքա չեղներ։ Ասեմ, ամեն ինչ եգիպտացիները ամեն բան անում էին, որ Մովսես չեղնի, որ Մովսեսի նման մարդիկ չեղնեն։ Որտեվ իրանք վախենում էին Մովսեսի նման մարդկանցից։ Գիտես սիրելիս, այսօր աշխարհը վախենում է Տիրոջ հետևից գնացող մարդկանցից։ Աշխարհը վախենում է Աստծո հավատարիմներից։ Աշխարհը վախենում է Աստծո զավակներից։ Ավելին ասեմ, Սատանեն է զզվում։ Ինչ կան կարա, թող ինքը զզվա, սիրելիս։ Դու ինչ կան կարա, սուրբ ապրի, թող ինքը ինչ կան կարա, զզվա։ Այստեղ մի տեղ կա, մի պատմություն կա, տեսեք Աստվածաշունչը ինչ է ասում։ Ելից առաջին գլուխ։ Այստեղ արդեն պատմությունը սկսում է այն խոսքից 8-րդ խոսքում պատմությունը սկսում է նրանով, որ արդեն Հովսեփը մահացել էր։ Եվ Աստվածաշունչը ասում է Եգիպտոսի վրա մի հատ թագավոր էր եկել, նոր թագավոր, որ Հովսեփին չէր ճանաչում։ Չգիտեր ով է Հովսեփը, չգիտեր ինչ դիրք ունի, ինչ իշխանություն ունի, հա էլ չկա։
Ամեն ինչ լավ էր մի ժամանակ, այդ ազգի այդ ժողովրդի համար, հրե ազգի ու հրա ժողովրդի համար, բայց արդեն Հովսեփը մեռել է, ամեն ինչ վատացել է։ Գիտես, այնքան նման է մեր կյանքի իրավիճակներին, այնքան նման է մեր ժողովրդին, մեր ազգին, նույնիսկ շատ տեղեր կա, որ հենց անձամբ մեր ընտանիքների մեջ հոպարը, գործերը լավ էր, քավորը մեռավ, ամեն ինչ շատ լավ էր, ամեն ինչ հիանալի գնում էր, ամեն բան իդեալական էր, բայց չգիտես ինչ եղավ, քավորը մեռավ, չգիտեմ, թազա գյուղապետ է եկել, գյուղապետը չգիտի դու ում սանիքն ես, քեզ էլ բանատեղ չի դնում, այստեղ էս նույն բանն է տեղ ունենում, ասում է թազա թագավորը, նոր թագավորը, որ արդեն եկել էր Եգիպտոսի վրա, ինքը չէր ճանաչում, բայց ինքը սենց չար մարդ էր, չագերտավոր, գիտեք ինչ է ասում, տեսեք հստակ խոսում է և ասում է, և նա ասեց իր ժողովրդին, թագավոր ասում է իր ժողովրդին, ահա Իսրայելի որդիները, 9-րդ խոսքից, ահա Իսրայելի որդիները ժողովուրդը մեզանից շատ և զորավոր են, արեք ասում է մի հատ իմաստուն բան անենք, թե չէ հանգարց կարող իրանք շադանան, ու հանգարց երբ որ ինչ-որ պատերազմ եղնի, իրանք կանգնեն մեր թշնամիների կողքը, ու մեր դեմ դուրս գան, ու հետո նենց եղնի, որ այս երկրից, այս տարածքից էլի դուրս գան, այս իրավիճակից դուրս գան, գիտես ուզում եմ ասեմ, եղբայր դու մարգարե ես, այս թագավորը մի բանի վրա է մարգարե անում, որ դուրս է գալու, որ հրյա ժողովուրդը եգիպտացիների լծի տակից դուրս է գալու, ու տեսեք ինչ ասում, ասում է լավ իմաստուն բան անենք, տակ ինչ անենք, արեք չարչարենք իրանց, ու գիտես ինչքան փորձում են իրանց չարչարեն, ինչքան փորձում են իրանց տանջեն, մեկը Աստված էլի օրնում է, Աստված զորացնում է, ու մեկը տենում են, այ մարդ մենք իրանց ինչքան չարչարում ենք, ինչքան տանջում ենք, ինչքան պրոբլեմ ենք բերում, այս մարդիկ այնքան զորանում են, ուզում եմ քեզ ասեմ, սատանան ինչքան փորձանք բերի, ինչքան պրոբլեմներ բերի, ինչքան չարչարանքներ բերի, Աստծո հետ մնա կզորանաս, Աստծո հետ մնա կբարձրանաս, Աստծո հետ մնա կշադանաս, հալելույա, և դրանով չեն սահմանափակվում, մեկ է տենում են, որ մեկը ինչ անում են, ինչ պլան որ կա, պլան համար մեկը տապալվել է, անցանք պլան համար երկուսին, իսկ պլան համար երկուսը շատ ավելի դաժան էր, տեսեք Աստվածաշունչը ինչ է ասում, Աստծո խոսքը ինչ է ասում, 15-րդ գլուխ, 15-րդ խոսքից, Հարաճի գլուխ 15-րդ խոսքից, և Եգիպտոսի թագավորը խոսեց եբրայեցիների մանկաբարձի հետ, որոնցից մեկի անունը Սեփրա էր, մյուսի անունը Փուա էր, և ասեց, եբրայեցիների կանանց ծնվելիս նստարանի վրա նայեցեք, եթե տղա է, մերձրեք նրանց, և եթե աղջիկ է, թողեք, պահո, հրյա ազգը զորանում է, սելիս կարաս ասես, հայ ազգը զորանում է, սելիս սադանան այսօր ուզում է, տղամարդկանց, որպես քահանա զրգի տանից, քծիրա կոչումից, հոգևոր սպանի, գիտես խի, որ այդ տունը չզորանա, այդ ընտանիքը Աստծուն չծառայի, պրոստ ասում նստեք նայեք, եթե տղա է, եթե հանգարց, հոգևոր բան եմ ասում, եթե այդ տան տղամարդը որպես քահանա է բարձրանում, ամեն ինչ արեք, որ ինքը մեռնի, հոգևոր մեռնի, ինքը չբարձրանա, որտեղ ինքը զզվում, այլ եմ ասում, զզվում Աստծո ծառաներից, ասում այդ երկու քուրիկներին կանչում է, իրանց անունները գրած է, գիտես խի է գրած, որովհետև Աստված իրանց հետ գործ ունի, որովհետև Աստված իրանց հետ գործ ուներ, այդ երկուսի անունը գրած է, այդ երկուսը պետքա ծառային չարին, բայց Աստվածաշունչը շեշտում է, որ իրանք Աստվածավախ էին, իրանք Աստվածավախ էին, 17-րդ խոսք, բայց մանկաբարձները Աստվածանից վախեցան և չարին, ինչպես ասել էր նրանց Եգիպտոսի թագավորը, այլ արուներին էլ ողջ թողեցին, չեղավ իրանցպես, չեղավ, ոնց որ ուզում էին իրանցպես չեղավ, սելիս, կարաս ասես, հետըտ գործ ունի, ու գիտես, Աստված հետըտ գործ ունի, մեր խոսք մեր քարոզի վերնագիրն է, հետըտ գործ ունի, սելիս Աստված ամեն մեկիդ հետ գործ ունի, կարաս ասես ամեն,
Աստված ամեն մեկիս հետ, ամեն մեկիս միջոցով, ամեն մեկիս համար գործ ունի անելու։ Ու տեսեք, այստեղ այս երկու քույրիկները մանկաբարձերը հետաքրքիր բան են անում։ Իրանք չեն անում այնպես, ինչպես որ իրանք հրամայել էր իրենց թագավորը, որովհետև իրանք Աստվածավախ էին, Աստծուց վախենում էին։ Ու երբ որ թագավորը իմացավ այս պատմությունը, որ իրանք չեն սպանել այդ երեխեքին, ծնված երեխեքին, կանչում ու ասում են. «Ինչ արեցիք, ինչի չեք արել»։ Եվ կանայք այս երկու մանկաբարձերը պատասխանում են։ Այս երկուսը պատասխանում են։ Ուզում եմ ուշադիր եղնես։ Ասում են, ուրեմն եբրայեցի կանայք ավելի ուժեղ են, քան թե մեր եգիպտացիները։ Որով գիտես ասում ախի, որովհետև հենց մինչև մենք իրանց մոտ գնում ենք, իրանք արդեն իրանց երեխեք արդեն ծնված են եղնում։ Բայց իրականում դենս չի, իրանք ծնվածներին տենում ու պայում էին։ Ուզում եմ քեզ ասեմ, սիրելիս, կապ չունի ինչ սֆերայի մեջ ես աշխատում, չանես ինձ ոնց որ աշխարհն է քեզի թելադրում։ Եթե բժիշկ ես մոտդ գգան քուրիկներ կասեն աբորտ արա, չանես։ Ասա այդ երեխեն կծնվի, ասա դու չգիտես ինքը ինչ է ծնվելու։ Որ ասի չէ, այս երեխեն ինձի պետք չի, մենք արդեն 3 հատ ունենք, չգիտեմ 4, մենք չենք կարա իրան պահենք։ Գիտես ինչ ասա, սիրելի բժիշկ, սիրելի մարդ, որ աշխատում է այդ ոլորտում, ասա դու այս 4-րդը քո համար կարա Մովսես եղնի, որ քեզի նեղության օրը դժվարությունների մեջից հանի։ Հալելույա։ Մի թույլ տվեք, ես դեմ եմ աբորտներին, սիրելիս, Աստվածաշունչն էլ է դեմ, մի թույլ տվեք, աշխարհը քեզի ասում է, եթե բժիշկը, չգիտեմ, ինքը գալիս է իր կամքով ասում է, արա, ուրեմն արա, թագավորը հրամայել էր, բայց այս երկու քուրիկը, որի անունները որ գրած էր, Աստված իրանց հետ գործ ուներ, իրանք դեմ գնացին թագավորին, բայց դեմ չգնացին Աստծո խոսքին։ Չսպանեցին այնպես, ոնց որ իրանց թագավորը հրամայել էր։ Չգնացին ես ոնց որ աշխարհն է քեզի հրամայում։ Ուզում եմ ասեմ, այն ինչը որ աշխարհում կա, այն ինչ խոսքը, չգիտեմ ինչ օրենք ուզում են, եթե դեմ է Աստծո խոսքին, ուրեմն ես դեմ եմ այդ օրենքին։ Եթե այսօր աշխարհը քեզի ասում է, դու գնա աբորտ արա, սիրելիս, ես դեմ եմ դրան։ Աստծո խոսքը դեմ է, մեր Աստված դեմ է դրան։ Սիրելիս, Աստված հետդ գործ ունի։ Ես չգիտեմ դու որ ոլորտում ես աշխատում, բայց ուզում եմ իմանաս, Աստված հետդ գործ ունի։ Մի օր ահագին ժամանակ առաջ գնացի մեր եղբայրների մոտ, մեր եղբայրներից մեկին տենալու, ինքը շատ հիանալի, շատ յուրահատուկ եղբայր է։ Շատ լավ եղբայր է։ Ու դալիջում է։ Ու գնացի, գիտեք, շատ հետաքրքիր եղբայր է, ու գնացի, ես կոֆեի սիրահար եմ, ժողովուրդ, ես սիրում եմ կոֆե, լավ կոֆեներ, ապարատի կոֆեները, չգիտեմ, հիմնականում չեմ խմում, որտեվ իրանք այդպես լավ կոֆեներ, լավ սուրճ չեն անում։ Երբ որ գնացի ես եղբոր մոտ, ու ասեմ, դրանից հետո իրան ավելի շատ եմ սկսել սիրել։ Երբ որ իրա այդ սուրճը խմեցի, գիտեք ինչ հետաքրքիր էր։ Ամեն ինչ նենց էր արել, որ մարդու համար հաճելի եղներ։ Ամեն ինչ նենց էր արել, որ մարդու համար հաճելի եղներ, որ մարդը խմի ու իրա դուրը գա։ Բայց գիտես, կարող մեկը ասի, դե մի քիչ ջուրը ավելացրու, մի քիչ պեսոկը քիչ արա, մի քիչ չգիտեմ ինչ արա, մի քիչ այն արա, որ մի 2 կոպեկ ավել առնես, բայց չենես դենց բան։ Լսի, չարչարանքը ոչինչ չի ավելացնում։ Գիտես, Աստվածը հարստացնում։ Չարչարանքդ ոչ մի բան չի ավելացնում, Տերն է հարստացնում։ Հալելույա։ Ու մի օր, մի քանի օր հետո գնում եմ մեկ այլ ուրիշ եղբոր մոտ, նոր ասկսել եկեղեցի գալ, նոր ասկսել արդեն տիրոջը գալ, ու գիտեք, գնում եմ ես եղբոր մոտ, ինքն է շատ լավ, շատ օրնված եղբայր է, ասեմ, մեր ժողովուրդը բոլորն էլ լավ ու օրնված են, Փառք Հիսուսին իրանց համար, Փառք Հիսուսին ձեր համար։ Գնում եմ մեկի ասում է, շեֆը ասել է, այս միսը մի թափ, ասում է, երգորը արդեն դրած է, այս մսով ես չեմ կարա շաուրմա անեմ։ Ես չեմ կարա ասում, ես որ տամ կվադանան, ավելի լավ է կամած տամ շներին, ասում որ այդ շներն է չեն երևում։
Այդ շներն չեն երևում, որ տան հետքերը վերացնեմ, ասում եմ, ես իմ ջեբից այդ գումարը կդնեմ, բայց ես չեմ կարա, էդի տամ մարդկանց։ Ու գիտեք հետաքրքիրը որն է։ Այդ մարդը օրնվում է։ Ու ասեմ, Աստված այդ մարդու հավատարմության միջոցով այդ տիրոջն էլ է օրնում։ Որովհետև հետդ գործ ունի։ Հալելույա։ Դու ինչ որ բան ստանում ես։ Տեսեք Աստվածաշունչը ինչ ասում։ Առաջի գլուխ այդ նույն տեղն ենք, նույն գլուխն ենք, նույն ելիցն է։ Առաջի գլուխ 20-րդ խոսքից։ Եվ Աստված մանկաբարձներին բարի կարավ։ Եղավ ժողովուրդը շատացան եւ խիստ զորացան։ Դու պատկերացնում ես, քեզ թվում է թե էսա թագավորը պետք է ասեր, քանի որ դուք իմ ասածը չեք արել, ուրեմն ձեզ գլխադում եմ։ Կապ չունի աշխարհը քեզ ինչ ասում։ Եթե դու Աստծո խոսքն ես անում, դու պետք է լինես Տիրոջով օրնված։ Եթե դու անում ես Աստծո խոսքը, դու կտենաս, որ Աստված քո համար բարիք կանի։ Սելիս Աստված քո համար բարիք կանի։ Եթե դու կանես այն ինչը որ Աստված քեզ պատվիրել է։ Ու այս ծնունդից մեկը, այս ամեն ինչից մեկը, այդ երիտասարդ, այդ երեխեքից մեկը Մովսեսն էր, որ հələ ծնվել էր, հələ փոքր երեխա էր, հələ անուն չէին դրել։ Անուն չէին դրել։ Գիտես, շատ բաներ եմ լսել, որ հախի անուն չէին դրել, մտածում էին անուն չունեին դնելու։ Ասեն, որովհետև իր ծնողները մտածում էին մեգա սպանելու են։ Մեգա սպանելու են այս երեխուն, ինչ անուն դնենք։ Ես չգիտեմ ինչ անուն դնեմ, այս երեխուն չգիտեմ ինչ անուն դնեմ, որովհետև մեգա սպանելու են։ Բայց ուզում եմ ասեմ, Աստված գործ ունի։ Եթե Տերը թույլ է տվել, որ ծնվի, եթե Աստված պահել է, եթե Աստված բարձրացել է, եթե Աստված զորացրել է, սիրելիս ուզում եմ իմանաս, կապ չունի աշխարհը ինչ է ասում, կապ չունի ինչ դժվարության մեջով ես անցնում, երեք, այսօր կամ վաղ ինչ դժվարություն ես հանդիպելու, իմացի Աստված քեզի դրա մեջից հանելու է։ Ոնց որ Մովսեսին հանեց։ Ուրեմն բերե թողել էին ջրի վրա։ Մովսեսին դրել էին զամբյուղի մեջ, արդեն չէին կարա պահեն, որովհետև արդեն անհնար էր պահելը։ Արդեն լացի ձենից է կհասկանային, որ էսի աղջիկ երեխու լաց չէ, էսի տղա երեխու լաց է։ Ու իրանք թողում են ջրի վրա, բերում բացա թողում ջրի վրա։ Ու գիտեք ինչա տեղի ունենում այդ ժամանակ։ Փարավոնի աղջիկը Եգիպտացի Փարավոնի աղջիկը իջնում է լողանալու ու գտնում է եբրայեցի երեխային։ Գիտեք, վերցնում է երեխային ու բացում է ու հենց տենում է մի հատ բան ասում է սա եբրայեցի երեխա է։ Գիտես մի խոսքով ինչ է, մեր բարելով ինչ է, սա Աստծո սերունդն է։ Սա Աստծո ժողովուրդն է։ Էսի Աստծո ժողովրդի սերունդից է։ Էսի Աստծո երեխեն է, Տիրոջ ժողովրդից է։ Ու հայտնվում է Մովսեսի քուրը, այն վաղ Մովսես չէր, այն վաղ դեռ երեխա էր։ Հայտնվում է այդ երեխայի քուրը, ու ասում է ես մեկին գիտեմ ով որ կտանի։ Պատկերացնում եք, բերում է մոր մոտ։ Այն որ թողել են, չգիտեն ինչ կեղնի։ Ֆրահած էլ եկավ մոր մոտ։ Եկավ մոր մոտ։ Սելիս ուզում եմ քեզ մի հատ բան ասեմ։ Դժվարություններդ, խնդիրներդ, խնդիրներդ տուր Աստծուն։ Աստված այսպես կվրացնի, որպես օրհնություն կբերի քո դեմը։ Ինչ խնդրեմ, այն ինչը որ դու մտածում ես, թե դա քո համար խնդրեմ է, ասեմ, Աստված կդարձնի ի բարու։ Դու այստեղ ես, Աստված կդարձնի ի բարու։ Ու այս երեխան, երբ որ հայտնվում է արդեն իր մոր մոտ ու գալիս է ժամանակ, որ արդեն մեծանում է, պետք բերում են Փարավոնի աղջիկա մոտ, ասում են ինչպես են երեխուն, էս են երեխեն է, այն որ պետքա չեղներ, այն որ պետքա չեղներ, ու մի հատ բան է տեղ ունենում։ Ասում է եւ Փարավոնի աղջիկը նրա անունը Մովսես դրեց ու մի հատ կարևոր բան ասեց, որովհետեւ ջրիցը հանեցի նրան։ Որովհետեւ ջրիցը հանեցի նրան։ Վայ, փառք ես Տեր ջան։ Ժողովուրդ, ով էր կյանքի ջուրը։ Հալելույա։ Տիրոջ ջրերի մեջ մնա, ոտդ քարին չի առնի։ Դաժե նույնիսկ եթե մավան շուկի ձերով էլ անցնես,
Մեգա Տերը քո հետ է։ Բայց դու Տիրոջ ջրերի մեջ մնա։ Դու ինչ որ բան ստանում ես։ Ելից էդի երկրորդ գլուխն էր։ Հիմա անցանք ելից երրորդ գլուխ։ Այստեղ մի հետաքրքիր պատմություն կա։ Մովսեսը փախել է Եգիպտոսից։ Փախե գնաց է, ամուսնաց է, տնավորվե։ Այն ժամանակ որ Փարավոնի որդուն հավասար ծառայում էր, հավասար էր իր ազգին հալածողի պատճառով փախնում է։ Արդեն ամուսնացել է, աներոջ գառներին է արածացնում։ Հիմա կարաս ասես Մովսեսը աներոջ ծառան էր։ Մտածել էիր այդ մասին։ Հա դե չէ դա Մովսեսը գնացել է աներոջ մոտ։ Աներոջ է դա աշխատում։ Տղեկ, եղբայրներ, նորմալ է աներոջ հետ աշխատելը, մի նեղվեք։ Եթե նեղվում եք, իմացի ոնց որ Աստված ազատեց Մովսեսին աներոջից։ Դենց եմ որ քեզ ազատելու։ Իհարկե սա կատակ եմ անում, բայց Փառք Հիսուսին, թե Մովսեսի, թե նրա աներոջ համար, որտեղ մենք գիտենք Մովսեսի աները ինչ խորհուրդ տվեց Մովսեսին, ինչ կարևոր մի հատ բան ասեց, ասավ դժվար է քեզ այս ժողովրդի հետ, հազարապետներ, հարյուրապետներ, 50-ապետներ դիր, դու իրանց հետ աշխատի, թող մնացածը ժողովրդի հետ աշխատեն։ Ամեն, Փառք Աստծո, իմաստուն մարդ էր։ Ու այս եղբայրը Մովսեսը գառներ արածացնում ու հանկարծ տենում է, մի բան է տենում։ Մորենին վարվում է ու չի պրծնում։ Մորենին վարվում է ու չի պրծնում։ Ու երբ որ է կանգնում, ասում է, հլմա տենամ, ես ինչ խաբար, ես ինչ է կատարվում, ինչի չի վարվում, խի չի վերջանում։ Ասում է, եւ երբ որ Տերը տեսավ, որ Մովսեսը կայնավ, սելիս երբ որ Աստված մի զարմանալի բան է անում, ուզում եմ քեզ մի հատ բան ասեմ, կայնի, կանգ առ ու գնա առաջ, գնա Աստծուն ընտառաջ, երբ որ մի հատ զարմանալի բան անում, մենք աղոթքի ծառայությունը խոսում ենք մի հրաշալի բան, մի հրաշալի հայտնություն, որ ես ինքից ստացա, լսի դու չես կարա պարտվես, դու իրավունք չունես պարտվելու, որտեղ դու հաղթողի կողմից ես կռվում, Քրիստոսը հաղթել է, հաղթանակը քեզ է տվել, բայց դու պարտավոր ես քո կյանքը եւ քեզ վերանայես, քո ամեն բնակավարում, հիմա էլ եմ ասում, պարտավոր ես վերանայես, պարտավոր ես կայնես ու նայես, այստեղ Մովսեսը կանգնում է ու նայում է այդ հրաշքին, այդ զարմանալի բանին, ինչը որ տեղի է ունենում, եւ երբ որ տեսավ Տերը, որ Մովսեսը կանգնեց, ասում է այդ կրակի մեջից խոսած, Մովսես, ահա ես, ասում է ոտները թանի, որտեղ ընդեղ որ դու կանգնած ես, այդ տեղը սուրբ է, սուրբ տեղ ես կայնած, Աստված կանչում է քեզ սրբության մեջ, սիրելիս, կոշիկներդ հանի, այն ինչը որ ունես, որ աշխարհի հետ կապնված, աշխարհին շփվում է ու քեզի մեղքի է տանում, կեղդի է տանում, Աստված քեզ սրբության մեջ է կանչում, կոշիկներդ հանի, հրաժարվի այդ մեղքից, ետ կայնի դրանից, որովհետև այլ եմ ասում, Տերը հետդ գործ ունի, Աստված քեզ կանչում է, Մովսեսը կոշիկները հանեց ու մոտեցավ, ու Տերը խոսաց, եւ Աստված ասեց, գիտես, ասում է Մովսես կգնաս, ես տեսա իմ ժողովուրդի աղաչանքը, ես լսեցի իմ ժողովուրդի աղաչանքը, տեսա իր չարչարանքը, հիմա ժամանակն է, որ դու գնաս ու իմ ժողովրդին հանես, Փարավոնի մոտ գնա իմ ժողովրդին հանի, տեսեք Մովսեսը ինչ է ասում, 13-րդ խոսքից, Ելից 3-րդ գլուխ 13-րդ խոսք, եւ Մովսեսը ասեց Աստծուն, ահա ես գնում եմ Իսրայելի որդիների մոտ եւ կասեմ նրանց, ձեր հայր Աստված ինձ ձեզ մոտ ուղարկեց, ձեզ մոտ է ուղարկել, եւ երբ որ ինձ ասեն, թե ինչ է նրա անունը, ես ինչ ասեմ նրանց, սելիս երբ որ մարդիկ քեզի կհարցնեն, քո Աստծու անունը ինչ է, կասես Հիսուս է նրա անունը, երբ որ կհարցնեն, թե էդում անունով ես եկե, էդում անունից ես խոսում, կասես Հիսուս է նրա անունը, եւ այստեղ Տերը պատասխանում է, տեսեք ինչ հրաշալի բան է ասում Աստված, եւ Աստված ասեց Մովսեսին, ես եմ որ եմ,
Եվ ասեց, այսպես ասիր Իսրայելի որդիներին, ինձ եմը ուղարկեց ձեզ մոտ։ Այդքան ասես հերիկա։ Այդքան ասես հերիկա։ Գիտես խիա հերիկ, որտեվ օրնյալ է Տիրոջ անունով եկողը, Փառք Հիսուսին։ Հալելույա։ 11-րդ խոսքից Մովսեսը մի հատ sense բան ասում։ Ասում է, ես ով եմ, որ ես գնամ Փարավոնի մոտ ու ասեմ, այն ինչը որ դու ինձ ասեցիր, հալավ հələ գնամ Փարավոնին ասեմ, բա քո ժողովրդին ինչ ասեմ, ու Աստված ասում է, գնաս եւ ես կասես։ Գիտես, մենք միշտ մտածում ենք, թե ամենավաղկոտը Գեդեոնն էր։ Գեդեոնն էր ասում, բուրտը թացեղնի դաշտը չորեղնի բուրտը թաց, բայց այս իրավիճակի մեջով նույնիսկ Մովսեսն է անցնում, ասում է, բա որ կարող է չհավատան, բա ես չգիտեմ, բա սենց, սելիս, ուզում եմ քեզ մի հատ բան ասեմ, երբ որ Աստված քեզ կանչում է, ուշադիրես, հույսը քո վրա չի դնում, քեզ ընդամենը պետք է ձեռներդ բարձրացնես, ասես, ահա ես Տեր, ինձ օգտագործի, հետդ գործ ունի, հետդ գործ ունի, ձեռներդ բարձրացրու, ասա Տեր, ես հրես եմ, ինձ օգտագործի, հես եմ, ամբողջովին ես էստեղ եմ, ինձ օգտագործի։ Այդ ամեն ինչը ասում է, բայց ես չգիտեմ ես ոնց գնամ, ես ինչ ասեմ, ես չգիտեմ ոնց ասեմ, բայց ես մի բան ասել, ես ինչ անեմ, գնամ վարկ վերցնեմ, ծառայեմ, ինչ անեմ, ինձի գումարա պետք է, չգիտեմ ինչ է պետք է, ինչ ասեմ, կարող է գնամ մի հատ կրեդիտով ավտո վերցնեմ, որ ասեն տենում ես Աստծո օրնված ինչ կրեդիտով ավտո ակշում, Աստված քեզանից դες բան չի ուզում, Աստված քեզ ասում է ինչ ունես, Մովսես ինչ ունես, հովիվ եմ, գավազան ունեմ, այդ գավազանը թերիկա, որ այդ գավազանի միջոցով ես քեզ օգտագործեմ, այդ ոնց, քիչ գետին կտենաս, Եվ գավազանը գցում է գետին, օծ է դառնում գավազանում, Մովսեսը փախավ, բայց Աստված ցույց է տալիս իր փառքը, թե ինձ զորավոր Աստված է։ Ասում մոդեցի, պոչից բռնի, ասում պոչից բռնես նորից գավազան դարավ։ Էդի տենա, էդի հերիկա որ ես օգտագործեմ։ Սելիս Աստված քեզանից ես իմ ինչ բաներ չի ուզում։ Աստված ուզում է որ ինչ ունես դրանով ծառայես։ Ու այստեղ Մովսեսը անցնում է երրորդ, չէ, ներողություն, 4-րդ էտապն է երևի իր արտարանելու իր վրայից այն կանչը ինչի մեջ որ Աստված կանչել է, ասում է 4-րդ էտապին, որ դրանից հրաժարվի։ Ելի 4-րդ գլուխ 10-րդ խոսքից։ Եվ Մովսես ասեց Եհովային. Ով Տեր իմ, ես ճարտարախոս չեմ, ոչ երեկվանից ու ոչ էլ ու մեկ էլ օրվանից, ոչ էլ ծառայիդ հետ խոսելուց հետո, այլ ես ծանրախոս եմ և ծանրալեզու եմ։ Եվ Եհովան ասեց նրան, հիմա խնդրեմ ուշադիր եղնես, տես Աստված ինչ է ասում, ով է մարդուն բերան տալու, կամ ով է անում մարդուն կամ խուլ, կամ աչք ունեցող կամ կույր, չէ որ ես Եհովան, ասում եմ Մովսես քեզ մի հատ բան ասեմ, հետդ գործ ունեմ, արի բան եմ ասում, մարդունով է բերան տվե, մարդու բերանով է լեզու դրե, մարդուն կույր անողնով է, կույրերի աչքերը բացողնով է, խուլերի ագաժները բացողնով է, չէ որ ես եմ, Երբ որ ես կանչում եմ, ես գիտեմ քո ամեն մի խնդիր, բայց այդ քո խնդիրներով հանդերձ ես ուզում եմ, որ մարդիկ տենան իմ փառքը։ Սելիս ուզում եմ ասեմ, եթե Տերը չխոսա, եթե Աստծո հոգին ինձանում չգործի, ես չեմ կարող խոսամ։ Եթե Աստծո հոգին ինձանում չգործի, եթե Տիրոջ հոգին չխոսա, ես չեմ կարող խոսամ։ Ես քարոզիչ չեմ ծնվել, ոչ էլ քարոզիչ դարել եմ, բայց ես իմ կյանքը տվել եմ Տիրոջ ձեռների մեջ ու մի օր ասել եմ Տեր, հես եմ, ինձ օգտագործի։ Հալելույա, Փառք Հիսուսին։ Այս սաղ ծապերը Տիրոջն է։ Եվ ասում է հիմա դու գնա,
Ու մի մտածի, թե դու ինչ ես ասելու։ Դու հանգար չմտածես, թե դու ինչ ես ասելու։ Ես քո հետ կեղնեմ։ Լսի, կապ չունի դու ինչ խնդիրների մեջով ես անցնում, ինչ պրոբլեմ ունես, կակազող ես, թե կակազող չես։ Ինչ կարևոր է։ Կարևորը որ Տերը քո հետ է։ Ու Տերն է ասում, որ ես քո հետ կեղնեմ։ Դու կգնաս ու կտենան այն ինչը որ տեսան հազարավոր տարիներ հետո, այն ինչը որ արեց Աստված, այն ինչ որ արեց մեր Տեր Հիսուս Քրիստոսը առաքյալների հետ։ Գիտես ինչ արեց։ Ասում են նայում էին առաքյալներին ու զարմանում էին, որ առաքյալները խոսում էին Աստծո խոսքը։ Գիտես խի, ասում են որովհետև գիտեին, որ առանց ուսումի ու անկիրթ մարդիկ էին։ Բայց Աստծո հոգով հենց էին խոսում, որ զարմացել էին, որովհետև ասում են գիտեին, որ առանց այդ մարդիկ կրթություն չունեին։ Ու այստեղ պատկերացրել, հիմա ուզում եմ մի բան պատկերացնես, կակազող, ծանր խոսածող Մովսեսը գալիս է, այսպես կանգնում է, ժողովուրդը սկսում են ծիծաղել, ու Տիրոջ հոգին Տերը սկսում է նրանով խոսել առանց որևիցե մի կակազելու։ Դու պատկերացնում ես Աստծո փառքը։ Թե ինչ հոգևոր երկրաշարժ կլիներ այդ ժամանակ։ Չգիտեմ, չեմ կարող ասեմ։ Որովհետև դենս չի եղել։ Որովհետև Մովսեսը մինչև վերջել չհասկացավ, չուզեցավ հասկանալ, որ Տերն է իրանով գործում։ Որովհետև Տերը իր հետ գործ ունի։ Սելիս Տերը հետ գործ ունի։ Տեր ջան, կեղնի մի հատ ուրիշ մարդ ուղարկես, ես չեմ կարա, էլի։ 14-րդ խոսքից. Եվ Եհովայի բարկությունը բորբոքվեցավ Մովսեսի դեմ եւ ասեց. Միթե ես քո Ահարոն եղբորը Ղևտացուն չեմ ճանաչում, որ ճարտարախոս է։ Ասում եմ, միթե ես քո աղբորը չեմ ճանաչում։ Միթե ես քո աղբորը չգիտեմ, որ լավ է խոսում է, լավ է լիզու բերան ունի։ Լսի, ես իր տեղը գիտեմ։ Ես իր տեղը գիտեմ։ Այ Անուշ քուրը գիտես, բայ Անուշ քուրը որ խոսում է, ընենց գրագետ է խոսում։ Ու Աստված ասում է, լսի այ Լուսո ջան, ես Անուշի տեղը գիտեմ։ Հալելույա։ Բայց ես ուզում եմ, որ դու իմանաս, որ եթե ես քեզ կանչում եմ, քո բերանը լեզու դնողը ես եմ, դու մի մտածի, թե դու ինչ ես խոսալու, որովհետև դու չես խոսալու, ես եմ խոսալու։ Սելիս, եթե ես մտածեմ, թե ես իմ ինչ անեմ գամ, սենց տեքստ գրեմ, ինչ-որ բան խոսամ, ես չեմ կարա խոսամ։ Ես նույնիսկ նորմալ դասախոս չեմ կարա եղնեմ, որ գամ դաս կարտամ։ Ես վերջերս նույնիսկ իմ տեսողությունն է ինձ արդեն ռուսերեն, հայերեն չգիտեմ, պատվադի տանում։ Հալելույա։ Գիտեք, մի վկայություն պատմեմ։ Իմ համար Աստվածաշնչից կարդալը դժվար է։ Հենց գիրքը կարդալը դժվար է, որտեղ տառերը փոքր են ու տեսողության հետ կապված խնդիրներ ունեի, անցյալով եմ շեշտում, բժշկված եմ։ Ու գիտես, ես կարդում եմ պլանշետով, որտեղ մեծացնում եմ տառերը, մեծացնում եմ ու դες կարդում եմ։ Անցած շաբաթ ծառայում էր մեր քաղաքներից մեկում էի ծառայում Աստրախան քաղաքում, ու Տերը հենց երբ որ արդեն պատրաստվում եմ ծառայությանը, Տերը մի հատ խոսք ա տալի ինձ, ասում է բաց այս խոսքը կարդա Աստվածաշնչից։ Ասում եմ լավ, ուզում եմ պլանշետը կարդամ, ասում է դիր պլանշետը բաց Աստվածաշունչը։ Դնում եմ պլանշետը, բացում եմ Աստվածաշունչը, մտածելով որ այսինքն չգիտեմ ոնց պետք է կարդամ, ու սենց հանգիստ կարդում եմ ու հասկացա, մի հատ Տերը մի հատ ուժեղ խոսք էր տվել, ես կարդացի ու հասկացա, որ Տերը կատարյալ տեսողությունս բժշկել է։ Ու գիտես, հիմա գրքից հեշտ եմ կարդում, պլանշետից դժվարանում եմ։ Որովհետև եթե դու գիրքը կարդում ես, դու տառ ես տենում, իսկ ստե նգար։ Բայց Աստված ուզում է քո հետ տառ առ տառ խոսա, սիրելիս, տառ առ տառ։ Հալելույա։ Դու ինչ-որ բան ստանում ես։ Աստված հետդ գործ ունի։ Սելիս կապ չունի, ել եմ ասում, ով ես, ինչ իրավիճակով ես անցնում, ինչ դժվարությունով ես անցնում։ Հիշիր են դժվարությունները, որի միջոցով որ անցել է Մովսեսը, որ իսկի չէ իմացել, թե ինքը ինչ դժվարություններով անցել է։ Չէ իմացել, երևի մեծացել է իրան պատմել են, բա իմացել ես ինչ ա եղել։ Դու այսենց բան ա եղել։ Բա իմացել ես ինչ պիտի եղներ, դու պիտի ծնված չեղնեիր։ Մենք այն ժամանակ էինք ապրում, որ ապրելու հնար չունենք,
գնացինք տարան քեզ աբորտենելու, այն էլ հիվանդանոցի լուսերը անջատվավ, բժիշկը մտության մեջ գործեր կարայներ, այդենց էլ հետեգանք ու Տերը խոսած, ասավ այդ երեխուն չկպնես, այդ երեխեն իմն է, ես իր այդ գործ ունեմ։ Լսի, Աստված հետ այդ գործ ունի։ Աստված հետ այդ գործ ունի։ Ով է ցորեն ծեծե։ Ով գիտի կալը ինչ է, ցորենը ինչ է, ցորեն ծեծելը ինչ է։ Հիմիկվա սերունդը դժվար։ Մեր, գիտեք, կար ժամանակ, երբ որ դեր գյուղում էի ու երիտասարդ էի, պատանի էի, մեր գյուղում մի հատ տեղ կար, որտեղ որ տանում էին իրանց ցորենը ծեծելու։ Այդ ծեծելու, այդ անունը չգիտեմ այդ փայդի, ես հենց բարձրացնում էի ու տապորի պես խփում, ինձ ասինը դենչ չի, էլի, այդ ձև չի, դու հլը փոքր ես, դու հլը չես կարա, դու շատ փոքր ես, որ կարենաս ցորեն ծեծես, ու եւ վերցնում էին սենց խփում, բարձրացնում, մի հատ օդի մեջ ֆրացնում, սենց սիրուն, այդ փայդը սենց ֆրացնում, նորից խփում, ու ես նայում էի, ես վերցնում էի, իմ մոտ չէր ստացվում, գիտես ինչի, որտեվ ես փոքր էի, իմ մոտ էդի չէր ստացվում, իմ ուժերից վեր է, Գեդեոնն էլ էր, գիտես դենց ասում, որ ինքը տան փոքրն է, իր ուժերից վեր է, ինքը չէր կարող այդ ամեն ինչ աներ, բայց Աստված իրան օգտագործեց։ Շատ փոքր երեխա էր ինքը, ներողություն, շատ փոքր էր ինքը իր մտածելով, բայց Աստված գիտես ինչ է ասում, ինչը որ քո համար է ասում։ Գեդեոնը գնացել էր ցորեն ծեծելու կալում, 12 դատավորած 6-րդ գլուխ 12-րդ խոսք, եւ Տիրոջ հրեշտակը նրան երևաց եւ ասեց. «Օ հզոր զորավոր»։ Այսօր Աստված քեզ ասում է. «Օ հզոր զորավոր»։ Տերը քեզ հետ։ Գեդեոնը այն առաջի մասը բաց թողեց, որովհետև իր համար տարօրինակ էր, որ իրան կարան ասեն «Օ հզոր զորավոր»։ Գիտես խի, որտեվ սաղ երևի կողքից ասում են, դե դու փոքրն ես, դու չի ստացվի, չէ դու քու մոտ չես կարա, դու որ ցեղից ես։ Դու որ ազգից ես, այս ազգից ես, ձեր ազգի մեջից հələ մի հատ հերոս չի ծնվե։ Այ, հələ այս ազգին նայի, հələ այս ազգին նայի, հələ այս ազգին նայի։ Ու Գեդեոնը երևի համոզվել էր դրանում, որ իրանից Պողոս Պետրոս դուրս չի գա։ Ու ճիշտ էր, իրանից Գեդեոնա դուրս գալու։ Որտև Աստված իր հետ գործ ուներ։ Այդ առաջի մասը բաց է թողում, կենտրոնանում է երկրորդ մասի վրա։ Օ հզոր զորավոր, Տերը քեզ հետ։ Մի անգամից, բա որ Տերը մեր հետ է, բա խի սենց եղավ, բա էսի սենց խի եղավ, բա էսի խի սենց եղավ։ Բա խենք մենք այս վիճակին, ու Տերը շարունակում է, Տիրոջ հրեշտակը շարունակում է, կանգ չի արել, էլ ասում է, լսի Տիրոջ զորավոր։ Տերը հետդ գործ ունի։ Տերը հետդ գործ ունի, մի վախեցի։ Սիրելիս, մի վախեցի, Տերը հետդ գործ ունի։ Նշաններ է պետք, Տերը ցույց կտա։ Հրաշքներ է պետք, կտենաս, բայց Տերը հետդ գործ ունի։ Եթե հարցնեմ ձեզանից յուրաքանչյուրիդ կյանքումդ հրաշքներ տեսել ես, չեմ կարծում, որ կլինի մեկը, որ ասի ես հրաշք չեմ տեսել։ Նույնիսկ այսօր ես այդ հրաշքը տեսել։ Որ զարթնել ես, գնացել կայնել ես, հայլու մեջ քեզի տեսել ես, ու ասել ես էսի հրաշք է, որ ես զարթնել եկել եմ Տիրոջ տուն, զարթնել եմ, աչքերս բացել եմ։ Ամեն օր Աստծո հրաշքի մեջ ապրում ես Տիրոջ օրհնության մեջ։ Հալելույա։ Դու ինչ-որ բան ստանում ես։ Ուրեմն կգնաս ու ասում կգնաս Եգիպտացիներին կհաղթես, իմ ժողովրդին կհանես, ես չեմ կարա։ Չէ, էդի մասին չէ, ես էդի չեմ կարա հանեմ, ես էդի չեմ կարա անեմ։ Կեղնի, եթե իրոք դու ես Տեր, եթե իրոք ես քեզի պետք եմ, եթե դու իրոք դու ես ինձ կանչե, կլինի ուրեմն սենց եղնի։ Արի այսօր բուրտը թաց եղնի։ Դաշտը չոր։ Զարթնում է, որ առավոտ շուտ զարթնեք, մանավանդ որ բնությանը մոդիկ եք ապրում, առավոտ շուտ զարթնեք, տեսեք, դաշտը թաց է։ Դաշտը թաց է։ Բուրտը չոր։ Դուրսը ինչ-որ մի հատ բան դրեք, բոլոր ամեն ինչի վրա, շաղ ա դնում,
Չգիտեմ հայերեն բառա թե չէ, բայց սենց շաղ է դնում, սենց ցողը լրիվ դրած ամեն բանի վրա։ Ու մե պատկերացրու, Գեդեոնի պես ելնում ես, Աստված հետդ խոսած էլ ասում ես, Տեր իմ Աստված, եթե դու ես, ուրեմն թող այսօր սաղ թաց եղնի, իմ մեքենան չոր։ Ու գալիս ես դնում ես մեքենա չոր է, մնացածը թաց։ Ու դրանով չի կենտրոնանում, չի կանգնում, էդի հերիք չի, մի հատ էլ է նշան ուզում, կեղնի հագարակը, կեղնի այսօր էլ բուրտը, թաց եղնի, դաշտը չոր։ Մի հատ նենց բան է ուզում, որ դες բան հիմնականում չի եղնում, որ դաշտը չոր եղնի, բայց Աստված անում է, Տերը իր հրաշքը անում է, սիրելիս։ Ու Գեդեոնը հաստատվում է, գիտի, որ այդ ամենը ինչ որ անում է, Տերն է անում։ Էլ եմ ասում, եթե Տերը քեզի կանչում է, հույսը քո վրա չի դնում։ Քեզի ընդամենը պետք է հնազանդվես։ Երբ որ Աստված ինձ կանչել էր ծառայության, հույսը ինձ վրա չէր դրե։ Հույսը ինձ վրա չէր դրե։ Գտել էր ինչ-որ մի հատկանիշի մեջ, ու այդ հատկանիշի մեջ բորբոք ես, ելիս, ասում եմ, ամեն մարդու մեջ կա ուժեղ կողմեր։ Ու Աստված այդ ուժեղ կողմը օգտագործում է։ Չկա անտաղանդ ու անշնորհք մարդ։ Ուշադիր ես, չկա առանց տաղանդի ու անշնորհք մարդ։ Ուղղակի բացահայտված չի։ Ու նույնիսկ եթե գիտես, դու վախենում ես, որ հելնես ու այդ քո տաղանդով Տիրոջը ծառայես, որ Աստված դրա միջոցով փառավորվի, լավ ձայն ունես, չես ուզում երգես, չես ուզում գաս, գիտես ինչի, որտեվ սատանեն քեզ ինչ-որ շատ բաներով խաբում է, դու գործդ, բա այս ընտանիքդ, բա չգիտեմ վարկերդ, բա չգիտեմ ես ինչը։ Հալելույա։ Հետդ գործ ունի։ Տերը հետդ գործ ունի։ Եկել արդեն թշնամու հետ պատերազմելու ժամանակը։ Եկել թշնամու հետ պատերազմելու ժամանակը։ Աստված կամաց Գեդեոնի հավաքած զորքերին սենց կամաց մաղում, որ ցույց տա, որ Գեդեոն ես եմ անում։ Ասում է ես եմ անում։ Եկել արդեն վերջի ժամանակը։ Այն Գեդեոնը, այն վախկոտ Գեդեոնը, որ իր մոտ ոչ մի բան չէր ստացվում, որ ինքը ասում է ախր ես, Տեր, դու գիտես ես ինչ ցեղից եմ։ Դու գիտես ես ով եմ։ Ուզում եմ այստեղ խոսքի վրա կանգնենք։ 6-րդ գլուխ 15-րդ խոսքի վրա կանգնենք։ Գեդեոնն ասում Տիրոջը, ուզում եմ լսես, թե ինչ կարծիք ունի ինքիրա մասին։ Եվ նա նրան ասեց. «Ո՛հ Տեր իմ, ես ինչով ազատեմ Իսրայելին։ Ահա իմ ազգատոմը Մանասի մեջի ամենից աղքատն է։ Եվ ես իմ հոր տան կրտսերը»։ Ու այստեղ Տերը ասում է այն ինչը որ ասեց Մովսեսին։ Եվ Տերը նրան ասեց. ես քեզ հետ կլինեմ։ Ախր ես աղքատ եմ, ես մի կոպեկ չունեմ, ես տրանսպորտի փող չունեմ, որ գնամ հասնեմ, չգիտեմ, գառնիկ ես տուն ու ասեմ, գառնիկ, Տերը քեզի սիրում է ու Տերը քեզի ասում է դու Տիրոջ զորավորն ես։ Ես իսկ այդ մի լումա չունեմ, որ ինչ որ օգտագործեմ, ասում եմ ես ամենից աղքատն եմ։ Լսի, Տերը ասում է ես քո հետ եմ։ Դու արդեն հարուստ ես, որովհետև Տերը քո հետ է։ Հալելույա։ Շնորհակալ եմ Տեր։ Հալելույա։ Ասում եմ գնաս, հելի գնա։ Արդեն եկել է վերջի պատերազմը, պատերազմի ժամանակ։ Այն պատերազմը։ Ասում եմ հելի գնա, գիշերով հելի գնա թշնամու բանակ, հիմա լսի տես ինչ է կատարվում այդտեղ։ Ու գալիս է տենում է երկու զինվոր, մեկը մեկին երազ է պատմում։ Դատավորած 7-րդ գլուխ 13-րդ խոսքից։ Եվ Գեդեոնը գնաց, եւ ահա մեկ մարդ իր ընկերին երազներ պատմում եւ ասում. Ես երազից տեսա եւ ահա մեկ գարեղեն հաց, ասա գարեղեն հաց։
Քարեղեն հաց գլորվելով եկավ դեպի Մադիամի բանակը։ Եվ եկավ վրանին հասավ, եւ նրան այնպես զարկեց, որ վայր ընկավ, եւ գլխի վրա դարձավ։ Եվ վրանը վայր ընկավ, եւ նրան ընկերը պատասխան տվեց եւ ասեց. դա ուրիշ բան չէ, բացի միայն Իսրայելի Հովսեի որդի Գեդեոնի սուրը։ Ասում այսօր Աստված մեզի տալու է Գեդեոնի ձեռների մեջ։ Էսի Գեդեոնի սուրն է։ Բայց ուզում եմ քեզի մի հատ բան ասեմ, կենտրոնանաս մի կարևոր բանի վրա։ Երբ որ Գեդեոնը գնում է թշնամուն հաղթելու, հետա գալիս ու ասում է, որ գնանք, այս ձև բան կասենք, որովհետև Աստված մեծ գործ է սկսել, Աստված մեր հետ գործ ունի, կգնանք ու ասում է, ինչ որ ասեմ, դու բան չարսեք, ժողովուրդ ասում է, սպասեք, ես ինչ կասեմ, դուք իմ հետևից կկրկնեք։ Ու ասում է, երբ որ 300 հոգով եկան ու աղաղակում էին ու ասում էին, ասում է, մի հատ բան կասեք, Տիրոջ եւ Գեդեոնի սուրը։ Վախկոտ Գեդեոնը Աստված մի հատ պատիվ ա տվել, որ ասեն Տիրոջ եւ Գեդեոնի սուրը։ Ու գիտեք ինչա տեղի ունենում։ Եվ ասում է, երբ որ աղաղակեցին, թշնամու բանակը խառնվեց իրար, ամեն մեկը իր անգերոջ վրա էր արդեն սուր քաշում, ամեն մեկը իր անգերոջն էր սպանում, բայց իրանք կանգնած գիտես ինչ են ասում. Տիրոջ եւ Գեդեոնի սուրը։ Բայց այս խոսքի ամենահզոր տեղը դրանից առաջ է գրված։ 22-րդ խոսքում տեսեք ինչ ասում։ Եվ երբ որ նրանք 300 մարդու փողեր հնչեցրին, Տերը բոլոր բանակի մեջ ամեն մարդու սուրը իր ընկերի վրա դարձրեց։ Անողնովա Տերը։ Սելիս արեք մի քիչ վերև բարձրանանք։ Որ ընկերոջը երազ էր պատմում։ Ասում է գարե հաց է եկավ։ Երազից մեջ մի հատ մեծ գարե հաց։ Կարաս ասես գարե հաց։ Ասում է մեծ գարե հաց եկավ ու այդ թշնամու վրանին տվեց։ Ցիրուցան արեց։ Շուր եկավ վրանը։ Սելիս, ուզում եմ քեզ ասեմ, այդ գարե հացը Աստծո խոսքն է։ Քրիստոս ասում է, ես եմ կյանքի հացը։ Երբ որ Աստված իր խոսքը կազատագրի, ամեն պրոբլեմներ թշնամու վրանի պես վայր կգնեն։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Այդ գարե հացը Աստծո խոսքն է։ Ասում է գնա լսի, որ մարդիկ կտենան, որ երբ որ ես իմ խոսքը ազատագրում եմ, իմ խոսքը ամեն պրոբլեմ վայր է գցում։ Չկա այդպես մի հատ պրոբլեմ, չկա այդպես մի հատ ես իմ վեմ, չկա այդպես մի հատ Սար ասեմ, մի հատ ամենամեծ բանը, որ կարա մտքովդ անցնի պատկերացրու, չկա այդպես մեծ բան, որ Աստծո խոսքի դեմ կարենա կանգնի, որ Աստծո խոսքը կզարգի ու վայր կգցի։ Հալելույա։ Ինչ քաղցր Աստծո ներկայությունը։ Հալելույա։ Հետդ գործ ունի։ Ու այսօր Տեր ասում արի հետդ գործ ունեմ։ Դուստերս արի հետդ գործ ունեմ։ Սավագս հետդ գործ ունեմ։ Ես չէ։ Ախր ես իմ համար նես մի քիչ դժվար է էլի։ Ես չեմ կարա, դա իմ ոլորտը չի։ Ես չեմ կարա, ժողովուրդ, անկեղծ եմ ասում։ Եթե ինձ 10 տարի առաջ ասեն, որ ես կայնելու եմ Աստծո խոսք խոսամ, ես մի հատ լավ կխնդա այդ մարդկանց վրա։ Չեմ վախենա ասելուց, ես նույնիսկ ուզում եմ մանկավարժ դառնալ, բայց ասեմ, չստացված մանկավարժ եմ, որտեղ ես հասկացա, որ ես չեմ կարա, իմ համար դժվար է, իմ համար դժվար է մարդկանց հետ։ Եթե մարդու կողմանե անկարելի է, Տիրոջ կողմանե կարելի է, Աստծո կողմանե կարելի է, սիրելիս, որտեղ ես չեմ, սա Տերն է անում։ Ես ինձանով չէի կարա 20 հոգու աշակերտի հավաքի իրար ու ասենք ասեի մեկին գումարած մեկ հավասար է 2 ու չէի կարա այդ
պարզ մաթեմատիկան ապացուցե, որ 1-ին գումարած 1 հավասար է 2, բայց ուզում ես քեզի մի հատ բան ասեմ։ Աստվածաշունչը ինձ ապացուցել է, որ 1-ին գումարած 1 հավասար է 1։ Ծննդոցը որ կարտասը դենց է գրած, 1-ին գումարած 1 հավասար է 1, ասի ես թողնում եմ մաթեմատիկան, որտեվ տիրոջ մաթեմատիկան ուրիշ է, 1-ը 1000-ին կգցի 2-ը 10,000-ին, տիրոջ մաթեմատիկան ուրիշ է, հիմա կարամ վստահ ասեմ, որ ես չստացված մանկավարժ եմ, կարամ ասեմ, բայց գիտես, ես կարամ ասեմ, որ Տեր, ես քո ձեռների մեջ գործիկ եմ, ոնց օգտագործես, կօգտագործվեմ, հալելույա, ծննդոց գիրքը գիտես ինչ է ասում, հանգարց կիսատ չմնա, էլի չասեն, կամ համացանցով դիտողները թող կարտան, երբ որ Աստված ստեղծում է մարդուն, կար մի հատ Ադամ, և երբ որ ստեղծեց Եվային օգնական, Ադամը սենց մի հատ բան ասաց, ասում է, և նրանք կհարեն իրար, և մեկ մարմին կլինեն, դրա համար 1-ին գումարած 1 հավասարա 1, գիտես խի, որտև Տերը հետդ գործ ունի, փառք Հիսուսին, հալելույա, արի ոտի կանգնենք, հալելույա, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, ինչ քաղցր ու զորավոր է մեր Աստված, ամեն, Տերը հետդ գործ ունի, ասա Տերը հետդ գործ ունի, հալելույա, հիմա կարաս վստահ ասես Տերը հետս գործ ունի, Տերը հետս գործ ունի, Տերը քո հետ գործ ունի, սիրելիս ասեմ, ինչ կան մեծ դժվար հարձակման տակ ես, ինչ կան ծանր պրոբլեմներով ես անցնում, իմացի, Սատանեն է գիտի, որ Տերը քո հետ գործ ունի, դրա համար ամեն դժվարություն, ամեն փորձություն կարա քո առաջ բերի, բայց հիշա, Տերը քո հետ գործ ունի, հալելույա, ինչ քաղցր է մեր Աստծո ներկայությունը, քաղցր է մեր Աստված, քաղցր է իր խոսքը, զորավոր է Աստված, հիմա որ տիրոջ հրեշտակը մեր կողքը կանգնած եղներ, ինչ ես կարծում, տիրոջ հոգին Տերը ստեղ այդ հաստատ, ասեն գարասեր բարև, հզոր զորավոր, չասես ես, ասա ես եմ լսում եմ, ես եմ ու լսում եմ, Տեր, եթե դու ինձ նայում ես որպես զորավոր, ուրեմն ես եմ ու լսում եմ, երբ որ ձեն են տալիս քեզի, բանագում սենց մի հատ բան կա, հենց ազգանունը ձեն էին տալիս, ասում էիր ես եմ, հենց ասում էին ինձ մոտ, ասում էիր լսում եմ, եթե մարդու հրամանին կարայր ասեիր ես եմ լսում եմ, ով ենք ես ու դու, որ Աստված ինձ ու քեզ կանչի ու մենք սկսենք արտարանալ, մի բան, ահա ես Տեր, ես եմ լսում եմ, փառք Հիսուսին, հալելույա, հիշում ես, չէ, վերնագիրը, խոսնել անգար չմորանաս, հետդ գործ ունի, ուրեմն ես խոսքը վերցնում ես, ես վերնագիրը նույնիսկ, ու հարազատներիդ, ընկերներիդ, կապ չունի որտեղ ես աշխատում, ասում ես, արի գնանք, Տերը հետդ գործ ունի, արի գնանք, Տերը հետդ գործ ունի, իմ հետ գործ ունի, հենց քո հետ, Տերը հետդ գործ ունի, հենց քո հետ չէ, իմ հետ չէ, այ դու գնա, չգիտեմ, Սիլվա ջան դու գնա, կամ Գուրգեն ջան դու գնա, դու գնա, ես հաջորդ անգամ կգամ, չես գա, հենց հիմա, որովհետև Տերը հետդ գործ ունի, Սատանայի սուտնա, գիտես չէ, վաղը կգնաս, 5 րոպեից, հաջորդ անգամ, այս անգամ չէ, այ հաջորդ կիրագի դու կգնաս, այս անգամ պտի գնաս, որտև չգիտեմ, ծնունդի ես, կնունքի ես, ոնց կարաս դու դադար ջեբով գնաս, այ մարդ Գեդեոնի ջեբը մի կոպեկ փող չկար, Գեդեոն ամեն աղքատն էր, ջեբը մի կոպեկ փող չկար, բայց Աստված վերցնում ու օգտագործում է այն մարդկանց, ում որ ուզում է,
Ու այդ մարդը ես ու դու ենք։ Եթե ձեռդ բարձրացնես ասես, Տեր ինձ օգտագործի, բացառվում է Տերը քեզ չօգտագործի, սիրելիս։ Հետդ գործ ունեմ։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Պարզի ձեռներդ, ընդունի օրհնությունը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը թող ձեր դեղնի ողջ շաբաթվա ընթացքում։ Գնացեք խաղաղությամբ։ Ամեն։